Բարև ձեզ բարեկամներ, եթերում է երգիծանք և հումոր ծրագիրը։ Ձեզ հրավիրում ենք լսելու նշանավոր բանահավաք Սահակ Մովսիսյանի, Բենսեի, հավաքած Մշո, Բուլանխի առակներից և երգիծական զրույցներից մի քանիսը, որոնք բեմականացրել է Հովանես Գլակը։ Մեր պապերից հասած այդ հատիկները հենց Մշո բարբարով էլ ներկայացնում ենք ձեզ։ Ագրավն ու բլբուլը։ Արերտանք մարդու մոտ ավրինք, բլբուլ։ Ես ընդուր մոտ նիմ ու ընդուր մոտ, դուսկ ու դարդլաց։ Աբայի մալինիմ։ Է, քանի քու կրկրոց կա, մարդ քզի չընդուն է։ Հիմարն ու խելոք։ Ես կեղի թակավարիմ, կնիքսի թագուհին։ Ողորդ է, ախմախ, դուք որ չեղնիք, մեջ գեղի նախրին երկու էշ կպակսի։ Հիմարին ինչ խրատ։ Հիմարին անընդհատ խրատում էին, մի ծերունի ասաց։ Աղբեր, աղմխուն խրատնեն է, ինչ մարգրիտ խոզի հարեջ։ Հեղ մե հոտ քաշեց կթորգեզ մարգրիտ օրելման ուրին թալ է աղբնած։ Ամբան կինը։ Կնիկ, զիմ շորեր լվա։ Շաբթու վեցուր չեմ գրնա, կիրակի լեզաթի մարգ գործ չեն է։ Արձվի պատասխանը։ Կզիկը պնովին արձիվ, գինաս։ Գինամ, ինձի չեն կրնա հասնի են ապով։ Գզրի կինը։ Գզրի կինը մի քանի կանանց մոտ հպարտ հպարտ ասում է։ Թաու, իմ մարդ որ չբորա անխել կեղացի գիմնան, մճաշխրքին ինչ կնցնի կդառնա։ Ողորտ է, գզիրն որ կբորա, ես մեր սատկու սելեշ մի դս կպերիմ։ Լաց կլինեմ ու կգնամ։ Մի աղջկա նշանում են, հետո գալիս են տանելու, աղջիկն աղեղորմ լաց է լինում և արցունք է հեղեղում։ Հայրը տեսնելով աղջկա սրտաշարշ լացը ասում է. Աղջի լավ, որ գիլաս մերտա։ Հա, ապո, չերտամ, համ գիլամ, համ կերտամ։ Գողն ու տանտերը։ Մի գող մտնում է մի աղքատ մարդուտուն, փնտրում ու ոչինչ չի գտնում։ Տանտերը, որ մտել էր թոնիրը, հերացող գողի հետևից գոչում է. Տարար, հա, հբջ տարար։ Մերի, մերի, զգուպես մարդու պատանք կարիմ, տունը բան լետ չկա, որ մարդ գողնա։ Դերվիշն ու թագավորը։ Մի դերվիշ իմանալով, որ հայոց թորոս արքան կատակներ շատ է սիրում, գնում է նրա մոտ, գլուխ է տալիս և ասում. Եգերիմ քզնե ձիմի գուզիմ, գիդասլե վրիմ պանին, չի դասլե վրիմ պանին։ Դարվեշին տարեք զիմախոր, հոնի մեկ աչքոր, մեկ ոտ կաղ ծի մեր կա, տվեք ուրին, տարավլ է վրիմ պանին, շտարավլ է վրիմ պանին։ Երբ է խելքն առնում։ Աստված երբ մարդու խելքն ուր կլխեն կարն է։ Երբ որ կնգան գալ դնա, երբ ուրին կթալեք կրվու մեջ, երբ որ էն խդեր կխմե, որ լեզուն կլալգի։ Երկու էշ։ Մի մարդ հարևանի էշը գողանում և տանում է ծախելու։ Էշի տերը հասնում ու բռնում է։ Գողծար հերիք չէ, մգալեք ծախիս։ Հա, ձերտուն երկու էշ կա, մեկնի դա էշն է, մեկն է դույս, շատ որ հեր գնցուս քզիլը կծախիմ։ Հիմար մարդը վախենում փախչում գալիս է տուն։ Կինը հարցնում է. Գտարս մեր էշ։ Տոքու հորն օղորմի, գնա մատաղ էր է, որ փորձանք է անջախ ազատա, քիչեր մաց է ինձիլ է ծախեր մեր էշու հետ։ Վարդապետն ու մոնթը։ Վարդապետը մոնթին պարտադրում է, որ իր հետ մշտապես ամենտեղ գրաբարով խոսի, թե չէ վանքից դուրս կանի։ Մի օր էլ մոնթը մոտիկ բացատում տեսնում է, որ գայլը վանքի էշը կերել է։ Հայր սուր, սարի ծաղկակող Սրապյոն զմեր վանքի մոխրաթավալ բարբարելով ճաշագեր է։ Ինչ։ Սարի ծաղկակող Սրապյոն զմեր վանքի մոխրաթավալ բարբարելով ճաշագեր է։ Դո անիծված է, մալ խոսոր հասկրամ։ Անիծված դու իս, դու չսիր իմ հետ գրապար խոսա, թե չէ վանքից դուրս կգնեմ, գել կերեր է զվանքի էշ։ Յա, ուղորդ։ Հմա ուղորդ, թե չէ սավդնա արքզի,
Edale mer ishu poch. Կաղամբի կոթեր. Հիվանդիս աբրո. Հա, հիվանդիմ. Բան մկերիրիս? Չէ. Ար, կզի հիվանդի խնձորիմ պերե. Հելա պարսի պանցրսու. Յա, իդա կյալմի կոթեր հորիս թրե հոդի. Տեսնաս, իդա գյոզալական կյալմի կոթեր չեմ կրնա ուդի. Նասկու պերուկ հիվնդի խնձրար։ Երեք բանից։ Ով իմ աստուն։ Չամպեք կդրեցի, որիկամ հիմնամ, թե ողորդ է, որ կսին շատ պիտի վախնաս իրեք բանից, ժաշքից, օծուց անզգամ կնգած։ Մարդ չուրի չպործե, չկրնա հիմնապանի էյություն, հեմա որ շատ էր կսին, ողորդ է։ Երեք խորորդ։ Ինչ ենեմ, որ կրիգս ընձի խոնար եղնի, հաջողութեն ունենամ, ու ջահելությունս շուտ չթարաբի։ Կնիգդ ինչ ճամպացուց ու հագարագներ է, կհաջողիս ես մեկ։ Որական ընդրա կողերուն դրբերդ պակաս միեն է, խոնար կեղնի, երկու։ Ինչ որ պանջ է, չէ մի իսէ, չսծերանա, իրեք։ Երեք պատճառ։ Տեր հայր, լսիր իմ որ Հիսուս Քրիստոս մերնի միրազորության, կնիկ չունեցեր է, ողորդ է։ Ողորդ է, չունեցեր է։ Հորի։ Դրան իրեք պատճառնա, ուզեր է, որ կլու խախան դեղնի, մեկ, շոր չարն է, երկու, վերուրին սուտ լալ չեղնի, իրեք։ Քեզ խանգարում է։ Մի մարդ գնում է ուտարություն, որ ընտանիքի համար ապրուստ բերի, տանը մնում են կին ու երկու երեխաները։ Մի քանի տարի հետո այդ մարդը վերադառնում է և տեսնում, որ տանը 4 երեխա կա, երկու մեծերը խաղում են, իսկ երկու փոքրերը մածուն են ուտում։ Կնիկ, եսօր գացի խարիբութեն մզի երկու երեխա կեր, մկա 4 են, էդոն կուրտից են։ Քամարդ, դու որ գացիր, երկու հատ ունենք, չէ։ Հա, երկու հատ ունենք։ Մեկ լե փորսեր։ Խաբուլիմ, սինք թե մեկ լե փորդեր, հաբա մեկ էլ թավ բզդիկ։ Ինչ էր այնա բզդիկների, ուրին խմար նստե մածունակուտա։ Քզիկը խանգարա, տնաշեն, հալալ զուլալ դշող։ Տեր հայր, ես որ մեռնիմ, դրախտ գերտամ, թե դժողք։ Դժողք։ Հորին։ Որշնած, են մարդ որ դեռ չմեռուկ, հոգս կենե դրախտ պիտի երտա, թե դժողք, անորեն գործ է երի, մեծ սրդին վախ կա, ընդրատեղ հալալ զուլալ դժողքն է։ Ժլատ հոր պատգամը։ Հայրը մահից առաջ կանչում է մինուճար որդուն և պատգամում։ Լավ, հանդեգը մեռնիմ, ընձնեք հզի օսյատ, թե գուզիս զած ցամակ չուտիս, պանիր կտնիս մեծ շուշա ամնին, վերե կիշկիս հսկու հած իշտով կուտիս։ Հայրը մեռնում է, տղան հոր այդ պատգամը սրբությամբ կատարում է, ու մի օր տեսնում է, որ իր որդին հացը քսում է ապակի ամանին և նոր է ուտում և զայրանում է։ Չորն ուտիս, որի մեր պապական օսյատ կկոդրիս, կիշկիս վը շուշին հերիկ չէ, հասնե վրենգը քսիս ու նոր կուտիս։ Եթերում ես երկիծանք և հումոր ծրագիրը, դուք լսեցիք նշանավոր բանահավաք Սահակ Մովսիսյանի Բենսեի, հավաքած Մշո Բուլանխի առակներից և երկիծական զրույցներից մի փունջ, որը բեմականացրել էր Հովանես Գլակը։ Հաղորդմանը մասնակցեցին Վանիկ Մկրտչյանը, Հովանես Գլակը և Ռոզա Հարիբյանը, ռեժիսոր Աննա Հեկեկյան, երաժշտական ձևավորումը Համբարձում Դանեելյանի, հնչյունային օպերատոր Հայկազ Դավթյան, խմբագիր Հովանես Գլակը։